Միջանցքային խաղապահներ Արցախին։ Հոգից դուրս, հոգից դուրս, հոգից դուրս։ Պլաչ գոլոդնիխ դիտեյ Արցախը, նասովիստի Ռուսի։ Ժողովրդիչ, ի՞նչ եք կարծում, այսքան ոստիկան որ այդտեղ լիներ, կբացվեր Բերձորի միջանցքը։ Այո, եթե մեծները հայությունը կա, գնացեք, բացեք։ Արցախի երեխեքը սոված են։ Արցախի երեխեքը սոված են։ Որ իր այդ երեխային սովի մատնի, կնոցը նվաստացնի, միտը դուք կարող եք դա թույլ տալ։ Մեր կողքին այն հայը ազատ, ակող Հայաստան։ Յուրաքանչյուրը անպայման թող մի պա պատկերացրեք, դրանք ձեր երեխաներն են։ Մի քիչ օգնեք մեզ ազատվելու ռուսական ճայուկի կայսրության ճիրաններից։ Նրա դեմ կփրկչի, վաղուց պատրվել է։ Շատերը հիմա ինձ կհասկանան։ Արշալյանի, Մամվելի, Դավոյի երեխեքը Արցախում զոված են։ Տղեկ Մկոն Ղազարյանը զոհված Շուշիում, իրանց արունը թափվածա Շուշիում։ Թուրքը ուզում է վերշական իրաց արի է թողը, դա մեր ծուրբ հողնը, հանուն Մկոյնց վարիշատակի, դարեք մեջքով մեզ դեմքով դեպի ռուսական բազան, ռուսը թուրքը մեր թշնամինը, տղեք ցավները տանեմ, ոստիկանի սուրբ պարտականությունը ծառայել ժողովրդին, այլ ոչ թե կառավարությանը։ Ռուս խաղաղապաները իրենց միսիան պարտավոր են կատարել։ Միտե դուք չեք տեսնում։ Արցախն է կանչում և ոտքի հրեք։ Պայքարի այսօրվա ձևը հետևյալն է։ Բոլոր հայաշատ երկրներում, հայաշատ համայնքներում փակեք ռուսական դեսպանատները, փակեք ռուսական բոլոր հիմնարկները, իրանք իրավունք չունեն քաղաքակիրթ աշխարհում գոյություն ունենան որպես ինքնուրույն միավորում։ Այո, փակեք ռուսական բոլոր դեսպանատները, շրջապակեք, նա ֆաշիստական ռեժիմ ներկայացնող երկիր է։ Ոստիկանությունը հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 37-րդ հոդվածի 6-րդ համաձայն չի թույլատրվում կոչով տանել հավաքի անցկացման վայրում գտնվող կամպերով հարող շենքերի ինքնավարի կամ այլ ծառայությունների ես երկու օրից մեկնում եմ առաջնագիծ սահման պարելու։ Այս բոլոր ոստիկանների ձեր բոլորի մեր բոլորի հայրենի քաղաքը։ Սա յոթ հայ ոստիկանների։ Դուրս շարժում, շարժում։ Շարժում եք դուք։ Եթե հարի, բոլորս մենք ոստիկանների։ Եկեք հակառակ։ Գնացին, գնացին։ Ամեն մտել ավտոս։ Ատա։ Ինձ ընդ։
Ba, de când am ajuns la operatorul.